տարել են։ Ես մարդիկ որտեղից մեր աշխատավարձը տան։ Այսինքն ձեր աշխատավարձի ստանալու օրերն էր։ Այո, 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 հիմա մենք արդեն պետք է ավանս ստացայից, աշխատավարձի կեսը ստացանք ու չկա։ Չենք աշխատում, դրա պատճառով հիմնարկը չի կարող այդ աշխատավարձն տա, որովհետև փոխանցումով է, արձեր մենք չենք ստանում։ Քարտային փոխանցումով է, որ ոչ մի կոմպյուտեր, ոչ մի հաշվապահություն, սաղ փակել են, որտեղից տա այս մարդը աշխատավարձը։ Ինձ հետաքրքիր է, էլի, այս 8 օրերի ընթացքում, որ ասում եք կտրուկ քայլերի կդիմեք ու նաև Սևանի չի բացառվում, որ նաև ճանապարհը փակեք։ Դուք փորձել եք, օրինակ, Դեռ որևէ չէ, մեկին ասել, դեռ որ չէ, մենք կտրուկ հույսով քայլերի ապրում ենք, մտածեցինք, երևի մեր կառավարությունը ինչ-որ մի բան կմտածի, մեզ մի հատ պատասխան կտա, բայց նախդի 8-րդ օրն է անորոշ վիճակ է։ Ոչ ասում են կլինի, ոչ ասում են չի լինի, որ մենք հույսով մնանք։ Իմանանք 10 օրից կլինի, սպասենք 10 օր։ Մի ամիսից կլինի, եթանք մի ամսվա ընթացքում մի ուրիշ գործ անենք, ապրենք, մինչև էդի բացվի։ Ոչ մի բան չեն ասում մեզ։ Հիմի գնամ ես ուրիշ գործ էլ բացեմ, Աստված հաջողա, կարող է 5 օր հետո բացվում է իմ գործը, բայց ինձ եսի է հարմար։ Ես չեմ ուզում ուրիշ տեղ եթամ, կամ պետք է ստեզ ռաշոտ լինեմ։ Չի լինի, եթամ 5 օրով ուրիշ տեղ մի հատ հիմնարկ մտնեմ, հետո եսի բացվի, նորից նույն դերից ելնեմ գամ ստեղ։ Դրա համար կոնկրետ մենք ուզում ենք իմանալ, կոնկրետ օր ասեն, ասեն 10 օր, ախպեր, 10 օրվան եթանք ուրիշ բանվորություն անենք, մի բան անենք, մինչև էսի բացվի։ Պետք է կապ չունի, կարող է 5 օր գնա ուրիշ տեղ աշխատի, մեկ է 5 օրից հետո գնան ընդ փակեն։ Հիմա Էդի կապ չունի, հիմի մենք բոլորս բարձրանում ենք մեր Աբովյանի քննչական կոմիտե։ Էս Հիսուսի արձանն էլ մենակ չէ։ Էս հիմնարկի հետ լիքը շինարարական կազմակերպություններ կա, որ պայմանագրեր ունեն, ստեից քար են տանում, են են, նրանք էլ պետք է սրա պատճառով փակ լինի։ Էլի ձեր վիճակը։ Երկու օրից կբացվի։ Հիմա ասենք, որ խոսքի բանկերը չվճարեցինք, ոնց որ ասես գործընկերս կգցեն սև ցուցակ արագի մեջ։ Չեն ասել, դա մեր խնդիրը, բանկի խնդիրը չի, ոչ էլ մեր խնդիրն է։ Գոնե մի հատ այդքան մեզի ասեն երկու օրից կբացվի կամ 10 օրից է բացվելու, մենք մեր գլխի գալիքը իմանանք։ Մի շաբաթ է նստել ենք տունը, ոչ մի բան չեն ասում մեզի։